Գյուղտեխնիկայի ցուցադրություն է, որտեղ շուկայի առաջատարները ներկայացնում են իրենց հնարավորությունները։ Ժամանակակից ու նորարար գյուղտեխնիկա ֆերմերներն ու տնտեսությունները արդեն կարող են ձեռք բերել առանց տոկոսադրույքի։ Սա Ագբա Լիզինգի և Ցեպելին Արմենիայի նոր բացառիկ նախագիծն է։ Արդեն երկար տարիների վստահելի գործընկերներ Ագբա Լիզինգն ու Ցեպելին Արմենյան հնարավորություն են ստեղծում ֆերմերներին թարմացնել ագրոտեխնիկան և սարքավորումները, դառնալու համար ավելի մրցունակ և արդյունավետ։ Ներկայումս շատ մեծ կարևորություն ունի նորագույն ժամանակակից սարքավորումներով համալրումը գյուղատնտեսների մոտ, որովհետև հիմնականում դեռևս շարունակում են օգտագործել հին սարքավորումներ, հին տեխնիկա, որոնք ներկայիս բիզնեսի վարման պայմաններում ոչ այդքան արդյունավետ են։ Եվ ժամանակն է եկել փոխարինել այդ ամենը արդյունավետ, էներգախնայող, նաև տնտեսող սարքավորումներով։ Այս ծրագրի հիմնական նպատակներից մեկը նաև դա է՝ օգնել տնտեսվարողներին, գյուղատնտեսներին թարմացնել իրենց գյուղատնտեսական տեխնիկաների պարկը։ Պետական աջակցության ծրագրի շրջանակում Հայաստանի գյուղտեխնիկայի շուրջ 60%-ը տրամադրում է լիզինգային շուկայի բացարձակ առաջատար Ագբա Լիզինգը։ Ուշագիր ստորագրեցինք Ցեպելին Արմենիա ընկերության հետ, որի շրջանակներում գյուղտեխնիկան և սարքավորումները տրամադրելու ենք առանց տոկոսադրույքի պետական աջակցության ծրագրի շրջանակներում։ Ագբա Լիզինգը ներկայացված է ամբողջ Հայաստանի տարածքում և ցանկացած գյուղից մեր հաճախորդները, թե գյուղացիները, թե կազմակերպությունները կարող են դիմել և ստանալ գյուղտեխնիկայի լիզինգ առանց Երևան այցելելու։ Ցեպելին Արմենյան արդեն 20 տարի ներկայացնում է սարքավորումներ ու տեխնիկական լուծումներ, որոնք սպառողին է հասցնում գործընկերոջ Ագբա Լիզինգի հետ գործակցությամբ։